ugye a születők közé a Jenny közt gerjedő, a hajlet majd egy kis hozzá van vinné, gamcsevinnék. Այդ հարցը մի քիչ ուրիշ բան, եթե մարդուն դիտարկես որպես սուբյեկտ ու նայես էլի թեկուզ ամենը չնչին իր խոդում, մարդի դոկում մնացել ասնից նույն փոքր երեխան որ ուղղակի չարություն է անում, այսինքն դաժե իր ամենամեծ ծորությունը իր դոկում չարություն է ինքը հատուկ դա չի անում ու ինքը մանկական բանը շատ բան ոչ մի բան հատուկ չի անում, դու խորացար ես, հա ինքը չի կարաս ինքը չի անում, դու ցանկաց ու հարցեր դու ասենք հարցը տալիս, ասենք տիպը պատասխանը գիտես, այդ պատասխանին է հարց տուր ու դու վերջում կզգաս, որ դու պրինցիպը չգիտես ինչ ես անում։ Բայց ի՞նչ հայտիք ես տալիս։ Չէ, դու իմ հասկացած չգիտես ինչ ես անում։ Այս ես մի հատ կետ, երբ որ մի հատ փորձես այդ անդունդի մեջ գցվես, դեզրատ կհասկանաս, թե իրականում դու ինչ։ Thank you.
ապագայում կարող է նաև մխիթարանք։ Մեր լույս աշխարհ գալուց, երբ մեր ծնող մայրը մեզ համբուրում է, մենք պատասխան չենք ապրում։ Երբ զավակը ծնողին այն աշխարհը ճամփում, զավակը համբուրում է և պատասխան չի ստանում։ Այսպես է միշտ լինում, հակառակը պետք չէ որ լինի երբեք։ Այ, նայում եմ քո աչքերին և երևում եմ, որ տանջված եմ, բայց չկա չարիք նրանց մեջ։ Եվ ինչպես ազնիվ մետաղը այրվելուց հետո էլ ավելի է պայծառանում, քո աչքերը լույս են արձակում։ Քեզնից շատ բան հարկավոր չէ, դու միայն մեջքդ ուղիղ կպահես ու կնայես նրա աչքերի մեջ և վստահ կպատասխանես նրա հարցերին։ Հիշիր, մոխրագույնները շատ բամբասկոտ են։ Բայց ես թևեր չունեմ։ Իսկ քո կարծիքով մենք թևեր ունենք, մի անհանգստացիր, ձեռքդ կդնես մեջքիդ ետևը և մինչև վերջ կքայլես։ Հաստված է նույն ուժով, նրանց տարբերությունն այն է, որ նրանց միջով արճամբ է անցնում, կամ չի անցնում, ուղված է հենց մարդուց։ Նրանց պետք չի ատել, նրանք ուղղակի կատարում են իրենց ծանր աշխատանք, որ իրենց ծանր բերը։ Նրանք սիրելով մարդուն փորձություն են արկում, այդ թե մարդկանցի փորձության միջով ու կուժաղանը դառնա ինչ-որ կաթ է, չի անցնում, կուպատի իր մարմինը չարի։ Մարդուց և կա հավատ նրա սրտում, ուրեմն նա կանցնի այդ նա ուղիքի վերադարձել մի նարքին տեսքի, նա փախուստի մի տեսակ է, երբ նրանք իրականը հրեշտակ են տեսքի, փախուստի են դիմում, դու ոչ մեկի չասես, որ մարդուց լավ, էլ նվանականը քեզ ասաց ինչ պիտի անց։ Այնտեղ դուր կա, հենց միջանցքի վերջում, մտիր այնտեղ։ Եվ տեսնես նրան, դու կհասկանաս։ Եվ կդառնաս այն, ինչի նմանաս։ Чувствует ли я очередной смешной самообман? Я не признаю, что существует сладкое, но я согласен, что сладкое кажется. Ну, типа, цитата, Тима. Итак, вопрос задал мне мой друг Моссес. Какой частью я не могу чувствовать? Посмотрим, в какие миры раскинет нас нить размышлений.
Сперва попробуем понять, собственно говоря, что означает чувствовать или что есть чувство. Конечно, изначально нужно принять, что это, ну, это тот человек не сможет полностью дать ответ на этот вопрос. И вообще, вопросы такого рода, скорее всего, не будут исчерпаны. Изучение этого вопроса, как и почти всех, затрудняется тем фактом, что в разных языках есть разные символы, слова для обозначения каких-то процессов, явлений и так далее. И они смысловыми акцентами отличаются. Например, в русском есть слово «чувствовать» и «ощущать», и они отличаются. Думаю, что мы ощущаем те воздействия, которые можем назвать. То есть у нас в памяти сохранены схожие воздействия и есть обозначающие символы. И мы осознаем это, а чувствуем те воздействия, которые, ну, источник которых мы не осознаем или наоборот. На армянском, по крайней мере, лично я знаю только одно слово – «сгал». Конечно, все эти вещи субъективны, и каждый из нас ощущает и даже чувствует по-своему. И в обеих случаях словами и другими символами невозможно передать изначальную информацию. Когда один человек другому говорит, что я чувствую то же, что и ты, то это тупо самообман. Думаю, самое время вспомнить слова Хаксли. Мы живем вместе и совершаем поступки и реагируем друг на друга, но всегда и во всех обстоятельствах мы сами по себе. На арену мученики выходят рука об руку, распинают их поодиночке. По самой своей природе каждый воплощенный дух обречен страдать и наслаждаться в одиночестве. По-моему, смысл первоначального вопроса отпал. Конечно, интересно получается писать о том, что в принципе писать и говорить не стоит. Как говорил Тимон, ощущение «так и разум» является источником одних лишь заблуждений. Совместные действия, как Тимон характеризует словами, сошлись «Атагас» и «Миндей». Два известных обманщика. Ну, типа, все. Айна, карахама, так убирает. Լա, օրինակ էս այգի դիշորվան կես իչ ասնումա հետևում։ Այգի կա ես դարդ շյոգեց հետևում իչ է։ Չէ։ Իչ փոքր ժամանակ դու ալբոմ նարդ ասին է։ Հա, այգել է, հա, ալբոմ։ Կարաս պատմես նես մատեք։ Իշոր մի նկարը, թի նկարներից այդ Ինչի՞ ասենք, ոնց էիք թարթում այդ ալբոմ, կամ այդ ալբոմ ի՞նչ տեսք ունեն։ Չէ, դե մի ալբոմ չէ, հիշում հավատում։ Չէ, ինչ-որ մի ալբոմ, ասենք, Բլութագնի, ձեր հիշ, ինձ ձև ես հիշում, ի՞նչ տեսք ուներ։ Արտակին տեսքը չեմ հիշում, լավ հիշում եմ, որ բան էր, հանչա։ Ամեն թերթը, նու ամեն էջը, ասենք հաջորդ էջի վրա բան էր ոնց որ գնում, կարկայի նման թուղթ, որ ոնց որ ճգի նկարները մեկը մյուսին ասենք չկպնի, իրեն բան չինեմ, չպո հին նկարները։ Հետի լավ եմ հիշում, մեջի նկարները լավ չեմ հիշում։ Չոր նկարտան, որ ճաղված էր։ Պրամ ճղված չկար, դե չիշտ թե շատ ասենք կայքայվածոտ վիճակ կար, ու մաշված բան ասենք այդ վիճակների մեջ կա։ Հիշում տատի իշտ նկարը հիմ, նու ձիպե իր ճահել են։ Ինչ տեսք ուներ։ Ինչ տեսք ուներ։ Ես նկարս մի կճ ավելի մի կոտ էր։ Հետո նկարը տատից էր, ու եմ չմ շում շում եք նկար։ Ես կտար նկար կար, որ դու կուզեն այլ նկար ուներ։ Շում։ Իսկ ով էր տարը։ Չեմ շում, սր
Ну, типа, ասենք նկարն են ուղղի։ Չէ, ոնց վերցի, որտեղ է դեպքը։ Չէ, բան, ոչ, ասեմ, բան, ոչ, ինքնակամ չեմ ասել, ասենք նկարն էլ են ուղղի ժողովրդինը, տան տիպը։ Ոչ, դա միացնում ասեմ, նա բոլորը քեզ մենք դա չորտը։ Բան, ուզում բոլորը թագրես, էլ ինտերնետ տեսա, նա ոչ ստացվա ոնց։ Դե իսկ ալբոմից հոտ գալիս է։ Հա, ոնց ասեմ, գրքերից է, չէ՞, մենք հավոսին հոտ գալիս։ Ասենք այն ոնց հավ տալի չէ, ոնց ինչ։ Այդ ալբոմի հոտը մենակ ալբոմից է գալիս, չէ՞։ Հա, այդ գալիս։ Հետո հետո սենց այդ որ նկարները տեղադրում էին, երեք հատ սենց գիծ կար, ունի թուղթը ճաղված է երեք հատ կլորավում։ Ահ, լավ էլ ասեցիր, հա, որ ասում են սկսում եմ հիշել, հա, հա։ Մեկ մենք երկաթյա բաններ էլ են, չէ, ոնց որ սենց անկյուների վրա ասենք, որ բան մտցնում ես նկարի մեջ, ասենք նորերի մեջ, ավելի սենց իսկ կարող է կարմրավուներ ալբոմը, բորդո կարմիր։ Հա, լավ բան, ոնչը, հա, բորդո կարմիր ու ինքը ոչ թե բան, ժամշուվի էր ապրես, հա, ժամշուվի կտոր էր, հա, կտոր էր, հա, ոնչ էր, որ նո հայ որպես ապրսին էլի, արտակին էր, ոնց ավելի, ու դիմակը ձեր բան հայկական չեն, դու ինձ բանար է ժամշուվ չէ, մամայր փոքր նկարներն են ես նման։ Ու շատ նման պրան։ Ես հիշեցի բանը, հիշում եք, սիլը, ինչ-որ ծար կար, ծարը տեսել, դրա տերևները ուտում էին։ Դա այդ ես ծարը դեպ չեմ տեսել վերջերը։ Ու դես ես չեմ հիշում, ես ինչ-որ դեպ ծարը։ Ինչ է հիշում։ Ո, դա ավելի բան, հա։ Ուրեմն ես շատ, ասենք ես ունի շղամը որ կա։ Ու ես շատ բան եմ հեղան չէ, տիպը։ Հա։ Ես ինձ հեսա պատմում, ես փոխում, որ ես սրա մասին ենք հիշետ ունա։ Դե ես իմ են գարաժների վրա, չպես ես տանիքների վրա, թունում էին բուկը, անգամ բանացում այդ գարաժեր, տանիքները կանգնած, մեկյով լիքը մահում էր ապակիները, ու ճարտված ես ասպանում եմ, ինչ գիտեմ ինչ էր, ասում գխով ընգապել է, գիտեմ ընգել եմ, այդ պահը հիշում եմ դեպ, այդ պահը լավ ես ու հետո տիպը խրացի, ոնց որ ընգա, սենց ավունակալիս, բան չեմ շոգում, չեմ շոգում, ոնց որ շոգային վիճակամոտես, ոչ խոսում եմ, ոչ գորում եմ, ոչ, այդ սենց պարկաս ինչ որ անգա բիտ, բան ոչ է, մեր ավելի մեծ, ոնց որ ճահել ունում են ժամակի, ինձ ավելի նա որ մեծ, ոնց որ դեր կանցում եմ այդ կողում, ոկե տեսան բան, գրկեցին հանություն տարածին տուն, դե շուրջ սկսել, տես կզիս թվացել էր բանը սամ, չաճկսել բանը տվել, որ տանով էր, տանով մամաներ, տատին, իրիկ ծար, բապապա, չէ պրտախուգով ծեր, խաղում չէ տրում տրեսում, ուտնել որ նա խարնվել էին, դե հետո ինչ-որ սպանց, ինչ-որ կովվել, սեցին իստի պվոր արվում է պտրան, դու ճոգից ինչ արժե, բա այդ ընգնել պահը, ընգնել ձետո որսեն բավշի ձեն չես հանում, բավշի որշի բան չես հանում, ուսենց նայով ես էլ է, այդ պահը լավ եմ հիշիմ։ Բավ ովքեր մենք որ խաղության չէ տեղ չէ, որ երեկի խաղության չէ տեղ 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 չէ հա, դե ինչ որ բան էր, հա, դե լիք այդ ուղղակի հետ ոնց որ ոչ ավելի պրամ մանկական հիշողություններ են, այլ ասենք մանր դպրոցական, ջոքես հետ ոնց որ ժամնակ դպրոցին է գրում։ Ինչ էր ու ձեր տոչկան։ Տոչկան կատուն ես տիպը բազայատիտ բան։ Մեր մոտ օրինակ բան էր, գիտես ինչ էր, մենք դե մի կրուպա կար, որ որոշել էր ուղտյաղ ամազում այդ դրած ուսնի վերև նա քար կար, որը այդ քարը մեր տոչկին էր, ու մեկի աշխատության կաբինետ։ Ձերը ո՞ն է։ Մեր հես ասեմ, այդ բակում էր, այդ բակում կա, ու այդ բավջի հատվածը, բան կանչա, գնացքը գծեր։
Այդ գծերի մոտ ոնց որ տենց անչա, քարքարոտ ինքը սենց լույսն մեն, ու քարքարոտ ոնց որ սարատի բաներն են, դրանց եմ ինչ ներքը ոնց որ ավելի դաշտավայրային ինչ որ տեղ կա, տեղ էլ մի քանի հատ քարքաբան, ոնց այդ տարածքը ծպում էր, ծպում էր ինչ էի կարքաբան, փեդեր էին հավաքում ու պտլիներով կաներ էին կանովան, աղջիկ բան կար է, չէ, Յանուշկան խոծ գնայ ոչ ոք չկանգնեց իրեն ոչ ոք չհասկացավ իրեն Այստեղ եղել եմ, ես մարդասպան եմ։ Ես կո մարդասպան եմ։ Ինքս ինձ։ Thank you.
ծղրած քարը ինքը։ Ոբշեմ, թե քարը, ես փոքրված սիրում եմ սղել, դրա վրա ջինսերս բարի դանի։ Ստում եմ։ Վտանգավոր է դա, հետաքրքիր է, նորությունը։ Ասենք մեծերը տենց չեն անում, դա լյուզին ու զրացի է, դա ոչ իման չի փոխում։ Հիմա արդեն այդ հարցն էլ չի կարելի, հնարավոր չի ասենք լիարժեք պատասխանել, պրինցիպի։ Ես չեմ կարող ասեմ, ինչ եմ տենց մտածում, ուղղակի տենց մտածում։ Ինչից հետո։ Չէ, հենց էդ է, ուղղակի տենց բան կա, կապինում ես եմ տենց մտածում, որ ասենք ինչ որ բան բացատրելու համար, ես մարդում։ Ասենք ինչ ես տենց մտածում, ինչ ես տենց անում, կոպտեսես պիտի բան անես, այն չէ, պատմես, Այն ամենասկզբից չէ, երբ որ ծնվեցիր, դրել էդ որ դու էլ էդ չես հիշում։ Դու ես կոպիտ ասաց, այդ հարցն է չեմ կարելի կոնկրետ պատասխան տամ։ Ստացվում որ գիտում ես ամեն ինչը, մեկ է, կարիք չկա։ Չէ, կարիք չկա, ոչ մարդ է, ես կատ մինում հիմա չեմ կարելի ասեմ, ասենք իմ համար ինչն է կարևոր, ինչն է անկարևոր։ Այդ դեպքում չպես է սանքրում։ Ահա, լավ հարտում է։ Չէ, դե, պրինցիպի անշական հիմնական ինչ-որ բան է, չէ, անչա։ Ինստինկտային, կոպտասած, ինստինկտային, Ես կարծում եմ, որ ինձ բացել փակել, չէ՞։ Ու պրինցիպի մեր մենք մեր ուղեղի գերիներն ենք, ինչ որ առնում կարելի է հենց ասել։ Ստացվում է համեմատում ես շնչելու հետ, այսինքն որ շնչելու հետ չես մտածում։ Հա, կոպիտ ասած ինչ որ տենց բան է կա, բայց պրինցիպի ցանկացած քայլ դու գիտակցում ես ավելի ուշ, քան այդ քայլը ինքը պիտի առաջանա, ամեն գործողություն։ Քեզ թվում է, որ դու գիտակցում ես, հա, բայց այդ գիտակցման, կոպտասած քայլի, քայլի կամ ինչ-որ գործողության առաջացումը ավելի շուտ առաջանում, քան դու գիտակցում ես դրա մասին, գիտակցումը ավելի ուշ, այդ ուղղակի փաստ է։ Բայց գուցե այդպես ապրելով բարձրացես կյանքը։ Դե եթե պրինցիպի էական չի, ինչտում է, դաժը ինչ անշակում բարթացն է։ Լրացուցիչ խնդիր ստեղծել, շատ մտացել է։ Հեմա խնդիր չի առաջացել, ոնց որ է։
Ես ուզում եմ հորս գործը շահանակել։ Սալի, տղաս, հայրդ վտանգավոր գործեր անում, ես չեմ ուզում քեզ էլ կորցնել։ Իսկ եթե քեզ ավազակները տանեն, ես արդեն որոշել եմ, ես գնալու եմ, համեր մեկ այդպես հեշտ կապրենք, կգնամ, բայդ կկոտրեմ, իսկ հետո կտանեմ, կվաճառեմ շուկայում, համել մենակ չեմ գնում, ընկերն այս հետը։ Da ist Wüste. Gosh, mich tschau stabek, por knap mamaya. Hey, fach ich, suragal. Physikosas? Как минимум эй. Michel das hat. Michel das hat. Lumnaki es leyuzum, bunts tsat kampatsi. Inchi? Что-то ощущение, что с датской дамос. Шеда, ոմանք դարմություն դա, ոմանք չէ, նու այդ մարդը չէ, ասենք ես ծնդարձ եմ, ոնցոր չէ չէ, մուկ մոխրագույնը, մի քիչ բաց մոխրագույնը։ Բայց էդ բաց էդ ով հենց պես, էդ դու բարն ես, էդ իսը ես։ Չէ, դու կարող ուղղակի, եթե ասենք մի հատ էդ ժամանակ կմիացնենք, ասենք էդ կարող բաց մոխրագույնից դառնաց ասենք սև։ Սա լայս են, դինամիկ զարգացման մեջ է, նույնս որ պրինցպի։ Չես կարելի ամենց ոնց որ բռնես ինչ-որ բանի մեջ անում չի։ Հենց կավապան։
Հայերը ոնց որ ֆիքս էս այդ բանին, որտեղ ասենք ամեն բան ամեն ինչ փոխվում է։ Ու վաճը ռոբոտակ չարժի։ Չէ, արժի։ Չէ, արժի, ինչ որ ասենք ասեմ։ Ես որ չէ, ինչ որ արումով արժի, իհարկե ինչ որ ինֆորմացիա ինչ որ չափ դա ու փոխանցում ես, բայց ասենք լիովին չես փոխանցում դա։ Եկեք տեսեք ինչ եմ քթե։ Տղեք, եկեք, եկեք տեսեք ինչ եմ քթե։ Չեմ կարող բացել։ Նա տեղի մենք դնանք ինչ։ Աստված, դուք կապեք։ Բարթում եք։ Դավայ։ Փո։ Փո, եկեք, դավայ։ Տղեք։ Տղեք, մեղրա։ Մենք հարստանանք, տղեք։ Գնացեք, ինչ կա, աման։ Բերեք, բերեք լսնենք։ Գիտեմ, ինչ ես ասում։ Մնացել է։ Արի, արի, սպասի շնես, չնի այդ հեղա հանում։ Սպասի։ Մենքոմ, մենքոմ չը գնես կոշ։ Միշտեն բույլը տվեք, տվեք։ Չամելը։ Են ամենը տակրա, ուշադին ես։ Ես ամենը։ Այդ տա։ Ուղիլը տվեք, տղեք։ Ես ա, ա։ Ուղիլ ոկե հավաց։ Տղեք, տղեք։
բայց այդ ինքնախապեցություն ես քո տեսանկյունից ասում ես, քեզ գեղեցիկ չի։ Դե գեղեցիկն էլ է հարաբերական։ Ասեն կարող է մարդսպանելը, մեկն էս մարդսպանի, ասեն գեղեցիկ լինի այդ մարդսպանը։ Հա, ընդունում եմ, հենց այդ եմ ասում։ Խաղը ընդհանրապես հասկացություն է խաղի, գեղեցիկ չի։ Շախմատը գեղեցիկ, ասեն կյանքի խաղը, ինչ որ արմով կարող է գեղեցիկ, ինչ որ արմով։ Չէ, դա իրեն ամենատղեղ արտահայտության մեջ։ Նույն կասած մարդասպանը։ Դե դի էլի, էլի եմ ասում, այդ էլա, չէ՞ սուբյեկտ, ու ինչ անցնակում գեղեցիկ է, դա սուբյեկտիվ։ Ու ինչ որ արմով կարող է գեղեցիկ, ինչ որ տեղերում։ Իսկան զուտ մարդ կային պորտկումի իդեա, որ մարդը դիտակցել է, որ ինչքան է ինքը գործողություն անի, դու բան չի փոխել։ Մեկանում է, որտեղ նույն թեկոս ռևոլյուցիա օրինակ, որ ռևոլյուցիան ռևոլյուցիա է, բան չի փոխում։ Բան չանի հենց այդ։ Հա, ամենաշխարհին չի։ Հենց էտա վաբշետը մարդկային տեսակը, որպես այդպիսին պիտի... Հա, եթե դրանք գնակի կողում ենք իդիալական մի հատ մեքենայում է, չաշխատող մի մասենք։ Չէ, էտ էլ հենց էտա... Ավելի չիշտ ասենք աշխատող մասենք։ Եթե պոսմոդերնիզմի ապուսությու երկու հատ հետաքրքիր բան, ամեն ինչ եկի իդեալական։ Որն ամեն ինչ է, որ։ Հա, որն է իդեալականը։ Այդ ճիշտ է քեզ։ What shot? Պատասխանել չի չնեսեցի։ Իս բանալարում է պատասխանել։ Այդ մա որ ստիկ դիտիչապ է զբաղվում։ Չէ, եթե, չէ, в принципе. Միջի ստույտ է։ Մաթեմատիկոսները, ֆիզիկոսները այդպես են վերաբերվում կյանքին, բայց եթե արվեստագի հետ նկարիչ այլ ոլորտի հետ առնչվես, կզգաս, որ բացարձակ այդպես չէ։ Չէ, գիտնականներն են կոպիտ ասած, ասենք, նո համանուն իրանց գիտությունն է, չէ՞, ամենաճիշտ ուղությունը կոպիտ ասած։ Նու կոպիտ ասած, ասենք ռեժիսորը համարում է, որ ասենք ինքը կարող է բան ասի փոխանցի կինոյի միջոցով, նկարիչը նկարի, դու ֆոտոանողը, ասենք ֆոտոյի, ասենք գիտնականը համարում է, որ ասենք ինքը նկարագրում է ամեն ինչ, ու պրինցիպ իրանք ճիշտ են համարում այն մեթոդներով, որով ինքը անում է։ Իսկ որն է ճիշտ։ Երևի թե ճիշտ է, այնպես դա, նու այսքան ինստիտուցիոն մեթոդոլոգիան ասենք։ Բայց ինչի՞։ Ոհեն ռեժիսորներ կան, որտես ու ֆիլմերը։ Կոպիտ ասած, ռեժիսորը չէր կար ֆիլմը գայր, եթե գիտնականը չլիներ։ Քաշի։ Որտեվ կատ մինիմում կամերա չեր ունենա։ Բայց ի՞նչ գիտես, կա հենց նույն ռեժիսորն է գիտնական համ։ Չէ, չէ, եթե ինքը համ գիտնական է, խնդրեմ, չէ, եթե ինքը համ ասենք ինչ որ օրենքներ իրարելով կարողանու ասենք։ Դու ասում ես չէր կարա ֆիլմ նկարել, բայց մի հատ դիտարկի ֆիլմ ու դիտարկի հենց հիմա ինչ որ դառնում ես, չի աշխատես մոտ։ Չէ, եթե ասենք, ասի չէ, կարող ասենք մեր կյանքը, որ մենք ասենք տիպը ապրում ենք, դա ֆիլմ է, հա։ Չէ, ես ասում եմ ֆիլմ ուրիշ այն ֆիլմը, որ ասենք հիմա ասենք նկարվում է։ Ես այդ ֆիլմը։ Չէ, նայ, դա զուտ սուբյեկտիվ տեսլականի արտահայտությունն է ֆիլմը, որ տենց նայենք։ Այսինքն իր զուտ սուբյեկտիվ երևակայության արտահայտությունն է։ Այսինքն նայ, եթե ես քեզ պատմեմ պատմություն նույն հաջողությամբ, ոնց որ ինքը ֆիլմա նկարում, ես պատմեմ քեզ պատմություն մի հատ պապիկի մասին։ Դու ինքդ կնկարես այդ ֆիլմը քո մեջ։ Չէ, բայց դա չի լինի ֆիլմի սահմանումը, որը ասենք կա, ֆիլմի ի՞նչ է նշանակում։ Ի՞նչ է նշանակում։ Ֆիլմը սահմանում ունի, չէ՞, կոնկրետ բառը։ Դե, եթե մենք սկսել ենք խոսալ, ուրեմն պիտի ասենք ընդունեն, որ SSSS բառը, ասենք, ես մեր քանի հոգինք 1 2 3 4 5, 5-ի սահմանումը մանը նշանակում, որ կարողանանք խոսալ։ Դա չէ, պրինցիպի չեն կարող խոսան։ Դրա համար ավելի լավ է։ Ես 100 տարի այդ եմ ասում։ Իսկ դու գնում ես համասան դառնում ես տանը նորմալ։ Չէ, ես Համտուն դառնում ես։ Չէ, դե ասենք ինչ որ մեկը քեզ հարցատալի լռում ես, քանի որ ես դա տեղ եղել է, բավականին ես ընկերներս հետ է որնդեղ եղել է։ Բան, ոնց ասեցի, всё, типа, ես դες բարև չեմ տալի ոչ մեկին, դդդ, այդ սա նորմալ է։ Պրինցիպի հետ էլ չի խոսում։ Բայց ասենք տիպը մարդ ենք, չէ՞, ոնց որ։ Հավես նայ, դու խոսում ես հիմա ռեալիզմի մասին։ Չէ, ես դիկես, ինչ ես, այսքան ռեալիստ որ եմ այս ամենի չի։ Բայց ռոմանտիզմի դիտքն ես ընդքես։ Մի վարկյան, ռեալ ճիշտ չէ ցինիզմը, քան թե ռոմանտիզմը։ Հա, գուցե, թե ցինիզմը։ Ռոմանտիկ ասում ես, ես ինչի՞ չկա, ինչի՞ չկա, բոլորը էսպես այնպես ապահովում ես ապահովում ես շնչում, ի՞նչ ես անում։
Կանգնել լավ։ Ասում եմ, այսինքն անիմաստ ապուշություն, հա, նրանք երեխաները։ Չէ, դե երեխաները բավական են լավ, անիմաստ ապուշություն, հա, մենք ասած, որտեղ մարդկային բանը շարունակում է սա ինչ։ Այսինքն դու դեպի մարդկան։ Ու պրինցիպի մարդկան։ Դե դավայ ինքդ քեզ սպանեմ, եկա։ Դե այդ եմ ասում, հենց այդ է, այդ եմ ասում, որ կա մի բան, որը չի թողում, չէ։ Ես ամերն եմ, ես ասիրչիկա։ Անի դու մասնակցիցը մտ փողի։ Չէ, նու ես նա բանը վերջը ակադեմիա դու չգիտեմ ինչ եմ դիմելու։ Կարող եմ դառնալ։ Լավ, եկեք sense մի հատ ուրիշ հարց քննարկենք։ Նայեք, նստած են 3 մարդ եկոս, ես ինձ ու կամերայի մարդ չհաշվեմ։ Դենց է հանի։ Չէ, դու մարդ ես։ Ինքը շուտ չավորաս։ Նայ։ Ու 3-ից համար կա մի որոշ գործողություն, որ մեզ երջանկություն ապարտում, սուբյեկտիվ կարծիք երեսկության։ Տես, օրինակ, դու ասում ես, որ իմ համար երեխա ունենալը անիմաստ է ու ես ասում եմ, դեմքին որ գավիշի դեմք արտեքում, ի՞նչ ասում։ Էս ի՞նչ է դու ստալի։ Օրինակ, այսինքն տես, ես մարդ համար սուբյեկտիվ ալերև կարծիք։ Չէ, դե ու ես ուզում եմ հիմա ալիսը, չէ։ Ես ինքս հիմա այդի չեմ ընդունում, բայց հարց ուրիշ բանի մեջ է։ Ցույց մնա։ Հիմա 3 մարդ ու իս ինչ այս 3-ի համար երջանկությունը, որ կետում են իրականը։ Լավ, հարց դուրիր է։ Դու մարդ համար չկա երջանկություն։ Չէ, ես ասեցի, ես մի բան ասեցի, ինչի համար արժույի բան արել, ինչ որ բան։ Չէ, ինքնության հետ կապված, որ ասենք հիմքը հասկանաս, ինչի ինքը պրինցիպի ինչ որ նո արգասաբեր բան։ Հասկացա, հետո ինչ դա։ Չէ, всё, հետ հասկացա, հասկացա ցենտրը, բայց ես հասկանալ եմ հետաքրքրություն արկու այդ դրանից։ Սեվակի մի բանա, որ համայական մի կետ պիտի շարժիչ լինի։ Եթե շարժիչ չեղա, մարդու հիմա այս մարդ համար շարժիչը իր մանկական այդ հետաքրությունը պարզել թե ոնց է աշխատում, ի ոնց որ եղել մեքենան ջարդումը, որ հասան թե դի ոնց է աշխատում։ Հա, ամիշ պիտի ջարդես։ Բայց այդ ջարդել էս հատուկ ասացի։ Հա, ամիշ պիտի ջարդես։ Միտողում պիտի ջարդես, որ հասան թե կյանքի ինչի վրա։ Հա, այլ ջարդես դնաս մեքենան շուտ բայց դու այդ ջարդել ընթացում շատ բան կկորցնես։ Դե պարզը։ Որ կետում ես, որ դու ասեմ ինչ որ մի բան անելուց կետ հաճի քեսում ու ազատ ես, ցենց ասեմ։ Маленький принц пошел взглянуть на розы. «Вы ничуть не похожи на мою розу», — сказал он им. «Вы еще ничто. Никто вас не приручил, и вы никого не приручили. Таким был прежде мой лис. Он ничем не отличался от 100 000 других лисиц. Но я с ним подружился, и теперь он единственный в целом свете». Розы очень смутились. «Вы красивые, но пустые», — продолжал маленький принц. «Ради вас не захочется умереть. Конечно, случайный прохожий, поглядев на мою розу, скажет, что она точно такая же, как вы. Но мне она одна дороже всех вас. Ведь это ее, а не вас, я поливал каждый день. Ее, а не вас, накрывал стеклянным колпаком. Ее загораживал ширмой, оберегая от ветра. Для нее убивал гусениц. Только 2 или 3 оставил, чтобы вывелись бабочки. Я слушал, как она жаловалась и как хвастала. Я прислушивался к ней, даже когда она умолкала. Она моя. Я в ответе за мою розу», — повторил маленький принц, чтобы лучше запомнить.